կամ պատգամավորների իշխանության հետ սերտ կապեր ունեցող մարդիկ եղել են, որ միջնորդավորված կամ ուղիղ զանգահարել են ձեզ, այսպես ասած, որևէ հարցի հետ կապված, հատկապես որ դուք մեկ նախագահն եք։ Բազմաթիվ հարցերի մասով զանգում են գրեթե ամեն օր, գրում են, դիմում են, որը կապված է այս կամ այն իրավիճակում, վարչարության հետ կարող է կապված լինել, կարող է օրենսդրական փոփոխությունների հետ կապված լինել, միջամտություն ոչ։ Օրենքը շրջանցելու մի հոգի։ Ոչ։ Դիանա Garden Hall ռեստորանում եւ ընդ որում նախարարը չի ելքել, որ այո այդ ռեստորանում կատարվելա ստուգումներ եւ խախտումների հետ կապված թե ինչա եղել, ասել է որ պետք է իր ընտանիքի անդամներին հարցնեն, դե մենք հասկանում ենք որ նախարարը չէ կարող ասել ինձ է պատկանում, քանի որ իրավախախտման արձանագրման փաստը եւ դրա համար պատասխանատվությունը հարկային գաղտնիք չի, դուք իմ գործը հեշտացրեցիք, շնորհակալություն այդ սուբյեկտի մասով, հենց հիմա կճշտենք ու ձեզ անպայման տեղեկացնենք։